Ազատություն TV-ի լրատվական կենտրոնում է Շանթ Հարությունյանի կինը Ռուզան Բադալյանը։ Տիկին Բադալյան, ինչ նորություն կարող եք հաղորդել Շանթ Հարությունյանի եւ մյուս հացադուլավորների առողջության մասին։ Դուք դեռ տարեվերջին պնդում եք, որ ծայրահեղ ծանր է նրա վիճակը։ Առ այսօր մենք տեղեկություններ չունենք նրա առողջական վիճակի մասին, բազմաթիվ փորձեր եղան տեսակցությունները այդ արգելանքը վերացնելու համար, սակայն ապարդյուն եւ իրոք կյանքին վտանգ էր սպառնում, միգուցե հիմա էլ այդ վտանգը սպառնում եւ դա չափազանցված չէ, որովհետեւ արդեն 13-րդ օրն է Շանթը հացադուլի մեջ է, նրա միացել են երկու ընկերները Լիպարիտ Պետրոսյանը եւ Վահե Մկրտչյանը, Լիպարիտը ունի շաքարային դիաբետ, որին հակացուցված է հացադուլը։ Ընտանիքները նրանց մասին նույնպես տեղեկություն չունեին, ավելին ասեմ, Վահե Մկրտչյանին չեն տեղափոխել այլ խուց, պատճառաբանելով, որ դատարկ խուց չունեն։ Բայց դա մարդու իրավունքների խախտում է, ոտնահարում է։ Մինչ այդ էլ կարծես ոչ աշխատանքային օրերն էին վկայակոչում։ Հա, երկու օր ուշացումով են դիմումները ընդունել, ոչ աշխատանքային օրերը վկայակոչելով, սակայն տղաները նույնպես շարունակում են հացադուլը։ Նրանց մասին ոչ մի տեղեկություններ չունենք, փաստաբանին թույլ չեն տալիս այցելել, պատճառաբանելով էլի ոչ աշխատանքային օրը եւ այսօր Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար պարոն Սաքունցն է այցելել Շանթին, ասաց, որ չափազանց հյուծված է, ճնշումը ցածր էր եղել բավականին, սակայն հորդորները, որ դադարեցնի հացադուլը, չի ազդել Շանթի վրա, նա պնդել է, որ շարունակելու է հացադուլը, որ իր անվտանգությանը վտանգ է սպառնում, վտանգված իր անվտանգությունը եւ պահանջում է տեսակցությունների վերացում։ Մասնավորապես ինչ նկատի ունի, որ բանտախցում կարող են ինչ-որ սադրանքներ լինել, թե գուցե բռնություն է կիրառվում իր նկատմամբ, տիրապետում եք ինչ-որ մանրամասներ, ինչ է նշանակում։ Չէ, բռնություններ չեն կիրառվում, ինձ այդպես է թվում, համենայն դեպս ես այդպես գիտեմ, իսկ թե ինչի ինքը մտավախություն ունի, ինչու հետո իր կյանքի նկատմամբ անվտանգության նկատառումները, կարծում եմ իրենից պետք է հարցնեն։ Ես չեմ կարող ասել, միգուցե կա ինչ-որ վտանգ, ինքն ավելի լավ կարող է զգալ այդ ամեն ինչը։ Տեսակցությունների վրա դրված այս արգելքը ինչով եք բացատրում, փաստորեն տոնական օրերին որևէ մեկին չի հաջողվել տեսնել իրենց ամուսնուն, հայրիկին, մեծ մասամբ անչափահաս երեխաներ ունեցող ընտանիքների հայրեր են։ Ոչ միայն տոնական օրերին, այլև 2 ամիս արդեն ոչ մի հեռախոսազանգ, ոչ մի տեսակցություն։ Սա անբացատրելի անմարդկային արարք է։ Կարծում եմ սա հոգեբանական ճնշումների իրականացնելու խնդիր ունեն, հոգեբանական ճնշումներ եւ կալանավորվածներին եւ ընտանիքներին, առաջին հերթին կալանավորվածներին, նույնիսկ ամենավտանգավոր մարդասպանները աշխարհում նման վիճակի մեջ չեն հայտնվում, ընտանիքներին, որովհետև կան անչափահաս երեխաներ, թեկուզ հենց մի քիչ ավելի որդիս եւ մնացած երեխաներ ինչպես կարող են հանգիստ նստել, երբ որ իմանան իրանց հայրը կամ հարազատ այնտեղ հացադուլ է անում, ամբողջ այդ տոնական օրերը մեզ համար չեն եղել տոնական, բնական է։ Իսկ նաեւ այստեղ միտում կա հասարակության վրա ճնշում գործադրելու, որ այ տեսեք հենց մի ազատության հետ կապված որոշակի քայլեր ու դուք կհայտնվեք նման իրավիճակում։ Փաստացի չեմ հասկանում, թե ինչ այնպիսի մի քայլ են կատարել այդ տղաները, որոնք այսպիսի դաժանության են ենթարկվում։ Սա դաժանություն է իրենց նկատմամբ, անթույլատրելի դաժանություն։ Տիկին Բադալյան, դառնալով հունվարի 1-ի իրադարձություններին, երբ բողոքի ցույց էիք նախաձեռնել, ինչ տեղի ունեցավ այդ օրը եւ իրավաչափ եք արդյոք գնահատում ոստիկանների այդ օրվա գործողությունները։ Այդ օրը մենք խաղաղ երթ կազմակերպել ենք, բողոքի երթ իհարկե, դեպի ԿԳԲ, ոչ ԱԱԾ, շարունակում է մնալ ԿԳԲ, եւ ճանապարհին Սայաթ Նովան-Ալբանդյանի հետ Խաչմերուկում ոստիկանները պատկազմեցին եւ չթույլատրեցին շարունակել երթը։ Իհարկե բախումներ եղավ, իրենց շատ վատ պահեցին ոստիկանները, ես մինչ այդ նման ակցիաների մեջ չէի, ոստիկանների հետ ընդհարումների մեջ չէի եղել եւ չէի կարող պատկերացնել, թե նրանք ինչպես կարող են մարդկանց հունից հանել։ Ուրեմն բութ հայացքով նայում են դեմքիդ, կարծես թե ոչինչ չեն անում, բայց ներքևից ոտքերով հարվածում են, հրում են եւ թույլ չտվեցին իհարկե մեր ճնշումներին նրանք տեղիք տվեցին եւ թույլատրեցին, երբ որ ասեցին, որ ընդհանրապես ուզում ենք շնորհավորել Շանթի նոր տարին, որդին ուզում է, նրանք տեղիք տվեցին։
իսկ նրանց այդ հերթական ճնշումները, հետահերթական ճնշումները սովորական է, նորմալ է մեր երկրի համար։ Մենք այժմ իդեպ հնարավորություն ունենք դիտելու հունվարի 1-ի կադրեր, այժմ առաջարկում ենք դիտել այդ հատվածը եւ վերադառնալ։ Բաբջան, սիրում եմ քեզ, դու խով եղի, դու հերոս ես, դուրս ես գալու կրելու ենք մենք հեղափոխությունը, դու խով, մենք քո հետ ենք բոլորս, Հիշեցնեմ Ազատության լրատվական կենտրոնում հյուրընկալել ենք Շանթ Հարությունյանի կնոջը Ռուզան Բադալյանին, Տիկին Բադալյան, Շանթ Հարությունյանը քաղաքական բանտարկյալ է, շարունակում եք պնդել։ Այո, իհարկե, քաղաքական բանտարկյալ է։ Շանթը փողոց է դուրս եկել ազատության համար, երկրի ազատության, ինքնիշխանության համար, ոչ մաքսային միությանը, ոչ մի կերպ չի համաձայնվում, որ Հայաստանը պետք է բռնակցեն Ռուսաստանին, եւ իր քաղաքական հայացքների համար էլ հիմա ինքը դատապարտվում է, հալածվում է։ Դուք եք այն կարծիքին, որ այդ օրը սադրանքներ են տեղի ունեցել նոյեմբերի 5-ին Մաշտոցի պողոտայում։ Ես տեղյակ եի, որ իրենք խաղաղ երթ էին կազմակերպելու այդ օրը եւ գիտեի, որ Շանթը ամեն կերպ իրականացնելու է իր երթը եւ թույլ չէր տալու, որպեսզի սադրանքներ, այսինքն եթե ոստիկանները ընդդիմանային, ինքն անպայման հակահարված էր տալու։ Եվ այդպես էլ եղավ, իրանք սադրեցին։ Եղավ այն ինչ տեսնում ենք արդեն։ Նախորդին 1500 քաղաքացիներ, ավելի քան 1500 Հայաստանի քաղաքացիներ նամակ են հղել Հռոմի Պապին, Միացյալ Նահանգների, Գերմանիայի, Շվեյցարիայի առաջնորդներին, ինչպես նաև ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին, եթե չեմ սխալվում, որևէ արձագանք կա։ Դեռ ոչ, որոշակի ժամանակ է պետք արձագանքները ստանալու համար։ Շնորհակալություն Տիկին Բադալյան մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնեմ Շանթ Հարությունյանի կինո Ռուզան Բադալյանն էր մեր լրատվական կենտրոնում։